Բարի երկու հարգելի բարեկամներ, կենթանի եթերով հաուստոմ հաղորդաշարը սկսում է հենց հիմա։ Բարի երկու հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք հաստոմ հաղորդաշարը, ինչու ոչ, հիմա ձեր սմարթֆոններով, iPad-ներով, laptop-ներով կարող եք այցելել aramkarsyan.com եւ այնտեղ search like an agent կոճակը սխմելով կարող եք տեսնել այն տները, ինչ որ մենք բրոկերներս եւ agent-ներս ենք տեսնում։ Իհարկե ձեր ինֆորմացիան դնելուց հետո ձեզ հատուկ email կուղարկվի։ Այդ email-ի մեջ կլինի ձեր անձնական username եւ password-ը, եւ դուք կարող եք մտնել եւ ձեր պարամետրները դնելով որ city-ում է եւ ինչ տուն եք ման գալիս, եւ եթե մտածում եք ձեր տունը վաճառեք, սա նաեւ լավ գործիք է, որ կարողանաք տեսնել թե ձեր մրցակցությունը, ձեր շրջանի տները ինչքանով են վաճառվել եւ վաճառվում, եւ իհարկե եթե հարցեր ունեք կարող եք հեռաձայնեք 818-275-1115 հեռախոսամարով եւ սիրով կպատասխանենք ձեր հարցերին։ Այս շաբաթ, ինչպես գիտեք, այս հաղորդումը պատրաստել ենք ձեզ համար, որպեսզի ձեզ բերենք նորություններ եւ խորհուրդներ տանք, թե ինչպես կարող եք ավելի առողջ քայլերով կատարեք ձեր անշարժ գույքի կամ ֆինանսավորման թեկուզ հարցերը, որպեսզի խոչընդոտների դիմաց չկանգնեք։ Ուստի շատ բաներ ունենք խոսելու եւ տներ ունենք ցույց տալու։ Հիմա նայենք մեր առաջի տուն այս փոքր դաթարից հետո վաճառվող տունը այս շաբաթվա, եւ կվերադառնանք եւ կշարունակենք մեր հաղորդումը։ Մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ այո, դուք դիտում եք հաստոմ հաղորդաշարը։ Ինչպես գիտեք, մենք առաջարկում ենք մեր ծառայությունները ձեզ, ինտերնետի միջոցով էլ կարող եք կապնվեք մեզ հետ այցելելով aramkarsyan.com, եւ այնտեղ իհարկե զանազան գործիքներ ունենք, ինչպես search like an agent, կարող եք օգտագործեք ձեր ուզած շրջանի տները նայելու համար, նաև առաջարկում ենք ձեզ get your free home evaluation, եթե ուզում եք իմանաք ինչ արժի ձեր տունը մինչև շուկա դնելը, կարող եք կապնվեք մեզ ինտերնետի միջոցով, նաև եթե գնանք պաստարի վրա, սիրով ձեզ ցույց կտանք, search like an agent-ը, եւ
Իմիջայլոց, եթե ամսեվճարները չեք կարողանում վճարեք եւ խոչընդոտների դիմաց եք կանգնած եւ foreclosure-ի process-ը սկսած է եւ նամակ եք ստացել, մենք կարող ենք կանգնեցնել այդ foreclosure-ի process-ը շորցելի միջոցով, իհարկե առաջի քայլը պետք է առնեք հենց loan modification-ով, բայց դրա մասին մի քիչ հետո կխոսենք. Get your free home evaluation կոճակը սխմելով դուք կարող եք ձեր ինֆորմացիան դնելով մեզ անմիջապես սա կտեղեկացնի եւ սիրով ձեզ հետ կկապնվենք եւ հատուկ report կպատրաստենք ձեր շրջանի եւ մեր professional կարծիքը կտանք թե ինչպես եւ ինչ քայլերով եւ ինչ գնով ձեր տունը շուկա մցվի։ Շատ կարեւոր է ձեր տունը երբ վաճառում եք ինչպես շուկա մտնի, որովհետև եթե սխալ ձևի շուկա մտնի, այդ լիստինգը իրեն լրջությունը կորցնում է եւ կարող է եւ 30 օր, 40 օր, 60 օր տևի եւ ընդհանրապես ինչքան երկար մնա շուկայում տունը, այդքան առնողները ավելի կասկածամտությամբ են մոտենում, թե ինչու է այս տունը այսքան ժամանակ շուկայում մտե։ Ուստի կապնվեք մեզ հետ, սիրով կօգնենք ձեզ, մենք հատուկ programlar ունենք վաճառողների համար եւ իհարկե երբ որ կապնվեք մանրամասնությունները ձեզ հետ կխոսենք։ Իսկ այս շաբաթ լավ նորություն ունենք ըստ CAR, California Association of Realtors-ների association-ն, California-ի հայտարարեցին, որ ըստ տվյալների California-ն ամենա առաջին նահանգն է, որ տները 50% այս վերջի տարվա մեջ 50% շուկա մտած տները ավելի բարձր գնով են վաճառվում եւ վաճառվել, քանց թե ուրիշ նահանգներում։ Ուստի սա շատ լավ լուր է, որ տեսնում ենք, որ Կալիֆոռնիան շատ աշխույժ է։ Մանավանդ ես կարող եմ խոսել Southern California-ի համար, որ այստեղ պաշարը դեռ քիչ է եւ պահանջը շատ, եւ interest rate-երն էլ լավ կողմի են գնում, ինչպես տեսակ անցած շաբաթ, եւ դրա մասին էլ մի քիչ պետք է խոսենք ավելի մանրամասը, թե ինչ է կատարվում եւ ինչ է սպասվում interest rate-երի հետ։ Եվ իհարկե դրա մասին մի քիչ հետո կխոսենք, բայց նախ ուզում ենք այս շաբաթ խոսենք, թե ինչ է պետք, որպեսզի շուկա մտնեք։ Ամեն շաբաթ փորձում եմ ձեզ հիշեցնեմ, մինչև տներ նայելը, մինչև շուկա մտնելը ձեզ պետք է որակավորվեք լոնի համար։ Ինչու, եթե իհարկե ֆինանսավորումով եք առնում տունը, ինչու է կարևոր, որովհետև որևէ ժամանակ, երբ որ տունը տեսնեք եւ հավանեք, ուզենակ offer գրեք ձեր realtor-ի հետ կամ broker-ի հետ, անպայման դուք պետք է նամակ ներկայացնեք տունը վաճառողին, որ դուք պատրաստ եք loan-ը վերցնելու։ Դա կոչվում է pre-approval letter կամ թեկուզ approval letter։ Դա շատ կարևոր է։ Նախ դուք պետք է իմանաք, որտեղ մենք հայերս ընդհանրապես ճաշակով ազգ ենք եւ մեր ճաշակը մեկ-մեկ մեր գրպանի հետ չի համընկնում։ Ուստի պետք է իմանաք, թե ինչ գնի տուն պետք է առնեք, կարող եք առնեք, եւ ինչ գնի տուն եք ուզում, եւ տեսնեք այդ ամենը համընկնում է թե ոչ։ Իսկ այդ process-ը ընդամենը 1 ժամվա ընթացքում կարելի է այդ pre-approval-ը վերցնել, որի համար ձեզ պետք է լինելու 2 տարվա tax return-ներ ձեր W2-երով կամ 1099, եթե ստանում եք, եթե self-employed եք, հատուկ loan-ի program կա, որ կարող եք 1 տարվա tax return-ով ձեր loan-ը, loan approval-ը վերցնել, ոչ թե pre-approval, այլ approval, որովհետև loan approval-ի եւ pre-approval-ի ժամանակ ձեր կրեդիտը պետք է հանվի եւ տեսնենք, թե ինչ է ձեր կրեդիտի վիճակը, եւ ձեր եկամուտը պետք է լինի 45%-ը ձեր ամսական ծախսերի, ներառյալ ձեր նոր տան գնելու տան payment-ներն էլ, որը կոչվում է PITI, principal, interest, tax եւ insurance-ը, ամսեվճարը, ընդհանուր
այդ մորգեջի ծախսը, ձեր տաքսը եւ ինշուրանսն էլ ամսականի վրա բաժանված, պետք է այդ ամենը գումարեք եւ ստանաք, տեսնենք թե ձեր եկամուտը եւ down payment-ը ինչքանի տուն է որակավորում ձեզ։ Ուստի, եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818-275-1115 հեռախոսամարով։ Հիմա այս փոքր դաթարից հետո նայեք այս նոր վաճառվող տունը եւ Մոնտոբելոյի մեր հաճախորդներին իմիջիայլոց ասեմ, որ տուն ունենք, որ դեռ շուկա դուրս չի եկել, եթե հետաքրքրված եք, զանգեք։ Մի քիչ հետո դրա մասին էլ պետք է խոսենք, ուստի մնացեք մեզ հետ, կվերադառնանք եւ կշարունակենք։ Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, շնորհակալ ենք, որ նորից միացաք այս շաբաթ մեզ հետ։ Եթե հարցեր ունեք, կարող եք հեռաձայնել 818-275-1115 հեռախոսահամարով, իհարկե, եթե հաղորդումից հետևել հեռաձայնեք, շաբաթվա մեջ նորից պատրաստ ենք ձեզ օգնելու որևէ հարցով, որ կապված է անշարժ գույքի հետ։ Եվ այս շաբաթ Federal Reserve-ը լավ լուր հայտարարեց, որ պետք է դեռ շարունակեն իրենք ներդնել 85 բիլիոն դոլար ամսական այդ նոթերը, որ առնում են, տան լոները, որ առնում են, 85 բիլիոն դեռ պետք է շարունակեն մինչև 2014 թիվ և հնարավոր է, որ մինչև 2015 թիվն էլ շարունակեն։ Դա իհարկե էկոնոմիկայի հետ է կապված եւ ավելի քաջալերերի լուր է սա, որովհետեւ չգիտեմ, եթե ծանոթ եք թե չէ, 85 բիլիոն դոլար, երբ որ գավերմենթը իրեն երկրի լոների մեջ է դնում, դա ավելի վստահություն է տալիս ինվեստորներին եւ տան գնորդներին, որ կարողանան ավելի էժան interest rate-երով վերցնեն իրենց ֆինանսավորումը։ Եվ ինչ եք կարծում, interest rate-երը ինչ պիտի լինեն, եթե կարող եք հեռաձայնեք եւ պատասխանեք այդ հարցին, եւ քանի interest rate-երի մասին ենք խոսում, եկեք անցնենք այս շաբաթվա տոկոսները եւ տեսնենք, թե ինչ բնույթ գրեցին։ Սա իհարկե nationwide ամերիկայի մասշտաբով ընդհանուր interest rate-երը, գնանք պաստարի վրա և տեսնենք, թե interest rate-երը ինչ բնույթ գրեցին։ Ահա, 30 տարի fix-ը եղավ 4.10%, 15 տարվա fix-ված interest rate-ը 3.20%, սա Freddie Mac-ի website-ի հիման վրա է, հոկտեմբեր 31-ի տվյալներով, և 5 տարվա fix-ված interest rate-ը, որ նորից 30 տարվա լոն է, ուղղակի այս interest rate-ը ֆիքսված է միմիայն 5 տարով։ Եվ ինչպես գիտեք, արևմտյան մեր շրջանում interest rate-երը մի քիչ ավելի բարելավ են, տեսնում եք, որ 30 տարին մեծ տարբերություն տվեց անցած շաբաթվա հետ, եթե համեմատենք, սա շատ մեծ և շատ լավ լուր է
մեր բոլորիս համար, որովհետև սա ավելի աշխուժացնելու է շուկան, ցավոք սրտի տեսնելու ենք, որ նորից տան պաշարները իջնելու են, որովհետև interest rate-երն են իջնելու, արդեն այդ վստահությունը ներշնչելու է հաճախորդների մոտ, տան գնորդների մոտ, թե վաճառողների մոտ, որպեսի ավելի ձգտեն տանտեր դառնալու։ Եվ ինչպես տեսնում եք, 15 տարին էլ իջավ, և 5 տարին էլ մանավանդ, որ ֆիքսված 5 տարվա ֆիքսված ռեյթը եղավ 2.83, և եթե այս ամենը համեմատենք անցած տարվա հետ, տեսնում ենք, որ դեռ interest rate-երը ավելի բարձր են, քան ստի 1 տարի առաջ, բայց սա դեռ լավ interest rate-եր են, հարգելի բարեկամներ, և իմ կարծիքով դեռ մի քիչ էլ կիչնի, բայց դա իմ կարծիքն է միմիայն, և սպասում ենք, որ իջնի, որպեսի refinance-ի market-ն էլ արդեն բացվի, և եթե ձեր տոկոսը 5 կամ ավել է, անպայման մտածեք վերաֆինանսավորելու համար, և իհարկե պետք է նստեք, հաշիվ անեք, թե արժի, թե չարժի, որովհետև լոնը ծախսեր ունի, և այդ ամեն ինչը պետք է իմանաք, այդ ծախսերը և ձեր ամսեվճարը ինչքան պետք է իջնի, բաժանեք ամիսների և տեսնեք համատելով ծախսերի հետ, տեսնեք քանի ամսում եք կարողանալու այդ ծախսը, որ լոնի հետ է կապված, քանի ամսում է դա ձեզ հետ գալու։ Ընդհանրապես, եթե 24 ամսվա մեջ դուք կարողանաք այդ լոնի ծախսը հետ բերեք, ուրեմն արժի անել։ Իսկ հիմա մի փոքր դադար վերցնենք, սիրելի բարեկամներ, կվերադառնանք և կսկսենք ամփոփել մեր հաղորդումը, եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 81. Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, հիմա եկեք անցնենք այս շաբաթվա մեր գեղեցկուհուն, որ գտնվում է Վենայսում, եթե Վենայսում տուն եք փնտրում, սա ճիշտ ժամանակն է նայել այս property-ին և ուզում եմ ծանոթացնել, սա շատ unique property է, ինքը հողակտորը շատ ահավոր մեծ է, մոտ 15,000 square feet հողակտորն է, և տունը ինքը 1,557 square feet է, 3 bedroom և 2 բաղնիկ, բայց ինչով է unique այս property-ն, իհարկե այս ինչ-որ որ տեսնում եք, այս շինությունը սա ստուդիոյի նման է սարքած, որ կարելի է օգտագործել նաև որպես գարաժ, և եթե նկատեք, կողքն էլ ունի carport, որ դուք կարող եք, քանի որ carport ունեք, մեքենաները կանգնացնելու, սա կարող եք օգտագործել
որպես recreation room կամ guest house, ինչ որ permit-ները թույլ կտա։ Եվ հա տեսնեք, մեծ շատ մեծ հողամաս ունի եւ potential ունի, որ երկրորդ property-ն կներեք, երկրորդ շինությունն էլ սարքեք, եւ եթե նայում եք այդպիսի տուն, որ կարող եք flexibility ունենաք, երկու տուն ունենաք, մեկ հողի, ասենք մեծ ընտանիք ունեք, սա շատ լավ առիթ է, ուստի եթե հարցեր ունեք, հեռաձայնեք, վենայզում է, լավ շրջանում է իհարկե, եւ մեծ հողամասով ինքը տունը բոլորովին վերանորոգված է, նոր խոհանոցի կաբինետներով, granite countertop, stainless steel appliances, եւ ինչպես տեսնեք, ճաշակով սարքված վերանորոգված տուն է։ Եվ մանրամասնությունների համար իհարկե հեռաձայնեք եւ սիրով ձեզ կուղեկցենք այս տունը, որպեսզի կարողանաք տեսնեք։ Եվ եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818-275-5115 հեռախոսամարով։ Եվ ինչպես ձեզ խոստացանք, coming soon, Montebello, 3 bedroom, 2 բաղնիկ, 1570 square feet-ով, և lot size-ը 7000 square feet, բոլորովին վերանորոգված է։ Տունը դեռ պատրաստում է, այս եկող շաբաթվա ընթացքում արդեն պատրաստ կլինի, և հաջորդ շաբաթ ձեզ կարող ենք այդ տունը ներկայացնել։ Եթե դուք Montebello-ի շրջանում տուն եք փնտրում, ապա կապնվեք մեզ հետ 818-275-5115 հեռախոսամարով, և այս տունը դեռ շուկայում չէ։ Եվ մենք առաջարկում ենք բոլոր մեր հաճախորդներին, ովքեր որ մեր հետ որակավորված են ֆինանսավորման և պատրաստ են ամեն քայլերը, մենք արդեն հենց մինչև property-ները, այսպիսի property-ները, որ մեր ձեռքն է գալիս, մինչև շուկա մտնելը, առաջինը ձեզ ենք տեղեկացնում, որպեսզի դուք կարողանաք այդ առավելությունը ունենաք, տեսնեք այդ property-ն և տեսնեք, հավանում եք, թե ձեզ հարմար է, թե ոչ։ Ուստի, եթե հարցեր ունեք, կապնվեք մեզ հետ 818-275-5115 հեռախոսամարով, և այցելեք aramkarsian.com, և այնտեղ ձեզ առաջարկում ենք search like an agent։ Եվ անցնենք մեր հաջորդ property-ին այս շաբաթվա, որ գտնում է Sunland-ում, սա նորից վերանորոգված, բոլորովին վերանորոգված տուն է, և երկու հարկի վրա, ինչպես տեսնում եք, 3 բաղնիկ և 3 ննջասենյակով, 1600 square feet գեղեցիկ տեսքով տուն է, և ինչպես ասեցինք, սա նորից բոլորովին վերանորոգված է, սիրում backyard ունի, աստիճանները, լրիվ հատակները արդեն վերանորոգված, կաբինետները, countertops, granite countertops, stainless steel appliances, և եթե Sunland-ում տուն եք ման գալիս, սա ճիշտ ժամանակն է այս տանը հետաքրքրվելու, և եթե հարցեր ունեք, իհարկե հեռաձայնեք և սիրով կպատասխանենք ձեր հարցերին։ Մի փոքր ուզում եմ խոսեմ, թե ինչ է պետք, արդեն տարվա վերջ են գալիս, և տաքսերը պետք է արդեն պատրաստվեք, որ ֆայլ անեք։ Մինչև տաքսերը ֆայլ անելու համար անպայման կապնվեք մեզ հետ, որպեսզի սխալ ֆայլ չանեք, եթե մտածում եք հաջորդ տարի տուն գնելու, մենք կարող ենք խորհրդակցենք այդ մասին, և ճիշտ structure-ով կարողանաք ձեր տաքսերը ֆայլ անել։ Մանավանդ self-employed-ի տաքսերը ճիշտ պետք է ֆայլ լինի, որպեսզի կարողանաք դու որակավորվեք լոնի համար։ Ուստի դա էլ ձրիաբար այս սերվիսները, որ առաջարկում ենք ձեզ, սա բոլորովին ձրի է, ընդհանրապես դուք որպես գնորդ realtor-ներին կամ ձեր broker-ին ոչ մի բան չեք վճարում, այլ խորհուրդները և կոնսուլտացիան ձրի է։ Ուստի եթե հարցեր ունեք, հեռաձայնեք, որևէ հարցեր, որ ունեք, թեկուզ title-ի հարցեր, ինչպես տեղափոխեք, անվանափոխություն անեք ձեր, եթե տանտեր եք, ինչ է ճիշտ քայլերը, որովհետև շատ անգամ տեսնում ենք իրար մեջ մարդիկ նոտարիով quit claim, grand deed են անում, և կոտրում են այդ շղթան, դա կոչում է chain of title, շատ սխալ
քայլերով եթե առաջ գնաք, հետագայում դա պրոբլեմներ կստեղծի ձեր տունը վաճառելու ժամանակ, որ title insurance չի անի այդ գործակցությունը։ Ուստի, եթե հարցեր ունեք, հեռաձայնեք եւ սիրով այդ քայլերին կօգնենք, որպեսի ճիշտ քայլեր առնեք, որպեսի այդ chain-ը title-ի մեջ problemler cloud-ներ չլինի։ Եվ եթե մտածում եք ձեր տունը վաճառեք, անպայման կապնվեք մեզ հետ, մենք մասնագետ ենք տուն վաճառելու։ Մենք ամեն օր այս գործով ենք զբաղվում, մենք ուրիշ գործ չունենք, ես ուրիշ գործ չեմ անում, եւ տունը շուկա դնելը եւ մարքեթինգ անելը դա իմ գործն է, եւ գիտենք ինչպես ճիշտ ձևի ներկայացնենք տունը շուկայում, եւ իհարկե ինչպես գիտեք, ERTN-ի առավելությունը այն է մեր հետ գնալու, որ ERTN-ով 200,000 հայ ընտանիք նայում են այս տները։ Իհարկե սրանից բացի մենք ուրիշ մարքեթինգի ինտերնետային կապով եւ email-ով եւ տարբեր ձևերով մարքեթինգ ունենք նաեւ, եւ իհարկե շատ կարեւոր է, որ տունը open house-ը տեսնի։ Open house-ները ենք անում, որ դա շատ կարեւոր է։ Եթե ձեր տունը շուկայում է եւ 30 օր մնացել է եւ չի վաճառվել, ոստի մի բան այն չի, կապնվեք մեզ հետ։ Եվ մի բան էլ հիշեցնեմ, եթե դուք արդեն որպես գնորդ աշխատում եք որևիցե agent-ի հետ, խնդրում եմ մնացեք այդ agent-ի հետ, որովհետև դա արդեն ձեր commitment եք արել այդ agent-ի հետ։ Ոստի ես չեմ կարող ձեզ օգնել, մինչև դուք որոշեք, որ այդ նոր agent է ձեզ պետք։ Հարգելի բարեկամներ, մոտեցանք մեր ավարտին, խնդրում եմ այցելեք aramkarsyan.com եւ իհարկե հեռաձայնեք 818-275-5115 հեռախոսամարով որևէ հարցերի համար։ Շնորհակալ եմ, որ միացաք մեզ հետ, բարի գիշեր, կտեսնվենք հաջորդ շաբաթ։Միզաբան եւ վիրաբույժ Արմեն Քասաբյանն աշխատում է Բրբանկի շրջանում։ Նա ավարտել է USC համալսարանը եւ իր մասնագիտական փորձառությունը ձեռք է բերել Նյու Յորքի Mount Sinai կենտրոնում։ Բժիշկը մասնագիտացած է պրոստատի, կանանց եւ այրերի միզաթուլության, ամլության, երիկամների եւ սեռական խնդիրների բուժման մեջ։ Բժիշկը առաջարկում է տղամարդկանց անկարողության, միզապարկի, պրոստատի, քաղցկեղի բուժում եւ վիրահատություն։ Բժիշկ Քասաբյանի անձնակազմը խոսում է հայերեն, անգլերեն, իսպաներեն, ռուսերեն եւ պարսկերեն։ Ընդունվում են Medicare, ինչպես նաեւ այլ ապահովակ գրություններ։ Զանգահարեք Երևան տպարան, այստեղ է որ բոլոր այցելուները իրենց տպագրական կարիքները կհոգան բարձր մակարդակով։ Բիզնես կարտեր, հարսանեկան նշանդրեքի եւ մկրտության հրավիրատոմսեր, թեմատիկ մանկական օրացույցներ, բրոշուրներ, կատալոգներ, գրքերի խմբագրում եւ տպագրում։ Մի խոսքով այն ամեն ինչ կցանկանաք։ Տպարանը արժանացել է Լոս Անջելեսի լրատվական մամուլի հատուկ շնորհակալությանը։ Ձեր բոլոր տպագրական կարիքները վստահեք ավելի քան 20 տարիների փորձառություն ունեցող Երևան տպարանին։ Զանգահարեք 818-246-2070 կամ այցելեք էկրանի վրա երևացող ինտերնետային կայքը։ Այո,
Արցի Էնշանթ հեռուստաընկերությունը ներկայացնում է ժողովրդական երկի տոն Pasadena Civic համերգասրահում նոյեմբերի 3-ին երեկոյան ժամի 7-ին ժողովրդական երկիշ նախագծի բոլոր եթերաշրջանների հաղթողները 1B-ում բացառիկ համերգ ժողովրդական լավագույն երկերի ընտրանին սիրված հեռուստանախագծի ընտրալների կատարմամբ նոյեմբերի 3-ին երեկոյան ժամի 7-ին տոմսերը վաճառվում են շտապեք Գլխավոր հովանավոր Huntington Hospital Pasadena Հովանավորներ Ատամնաբուժետին Բաբաջանյան Իմպլանտի մասնագետ Փաստաբան Փայամ Շայանի Immigration Փաստաբան Մարգարիտ Մկրչյան Ruth Garfield Glendel Kia Onik Mehrabian Universal Debt Relief Hilda Garakhanyan Տոմսերը վաճառվում են Glendel-ում Ani Grocery Unique Market North Hollywood-ում International Video